I'm Artak Beglaryan, the Human Rights Ombudsman of the Republic of Artsakh. Ստեփան Աքերտի ուղղությամբ հրթի հրետանային եւ ավիացիոն ռմբակոծությունից հետո Արցախի մարդու իրավունքների պաշտպանը տեսահողերձով դիմել է միջազգային իրավապաշտպան կազմակերպություններին։ Ադրբեջանը կատարում է պատերազմական ծանր հանցագործություններ։ Ակնհայտ է, որ նրանք ուղիղ կերպով թիրախավորել են քաղաքացիական ենթակառուցվածքները, որոնք կենսական նշանակություն ունեն ողջ բնակչության համար, բացի դրանից նաև թիրախավորել են բնակելի շենքերը, տարածքները։ Իրենք էլ հասկանալով, որ այդտեղ բարձր հավանականությամբ կարող են քաղաքացիական անձինք լինել, խաղաղ բնակիչներ լինել։ Արդյունքում Ադրբեջանը կատարել է պատերազմական հանցագործություններ, որի համար պետք է անպայմանորեն պատժվի։ Միջազգային իրավունքով արգելված զինատեսակների օգտագործման համար նույնպես Ադրբեջանը պետք է պատժվի։ Խոսքը կասետային ռումբերի եւ հրթիռների մասին է։ Միջազգային իրավական տեսանկյունից որևէ տարբերություն չկա, թե արդյոք որևէ տարածք կամ պետություն ճանաչված է միջազգայինորեն, թե ոչ, եւ ըստ միջազգային իրավունքի հանրային սկզբունքների բոլոր մարդիկ ունեն նույն իրավունքները, անկախ այն հանգամանքից, թե որտեղ են ապրում։ Արտակ Բեգլարյանը փաստում է, միջազգային հանրությունը պետք է ջանքեր գործադրի, որ շրջանաչված երկրներում ապրող մարդկանց միջազգային իրավունքները նույնպես պաշտպանված լինեն։ Եվ սա միջազգային հանրության մեղավորությունն է ու իրենց պատասխանատվությունն է, որ իրենք չպետք է աչք փակեն, թե Արցախում ինչ է կատարվում Ադրբեջանի կողմից, բայց ցավոք սրտի առ այսօր տեսնում ենք, որ որևէ լուրջ գործողության չեն գնում։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանը փաստահավաք առաքելություն է իրականացնում։ Օկտեմբերի 1-ին հրապարակվել է պաշտպանի միջանկյալ ձեկույցը։ Փաստահավաք աշխատանքները շարունակվում են։ Նարեկ Սահակյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։